Ժողովուրդ ջան, բարի երեկո, ողջունում եմ բոլորիդ։ Ուզում եմ ամբողջ իմ հայ ազգից, հպարտ քաղաքացիներից շատ շնորհակալություն եմ ուզում մաղթեմ, շնորհակալություն եմ հայտնում այն մարդկանց, ովքեր որ ճիշտ գիտակցեցին մեր խաղաղության գինը, գնահատեցիք ճիշտ, կատարեցիք ճիշտ ընտրություն, ժողովուրդ ջան։ Ամենալավ բաներն եմ ցանկանում ամբողջ հայ ազգին։ Ժողովուրդ ջան, շատ շնորհակալ եմ, էլի եմ ասում, ճիշտ ընտրություն եք կատարել։ Միակ մարդը, այն մարդն էր, որը որ մեր պարոն վարչապետն էր, միակ մարդն է, որ վստահաբար ասում եմ, որ ամբողջ հայ ազգը հաստատ մի վայրկյան չեն թերանալու, որ ճիշտ ընտրություն են կատարել պարոն Փաշինյանին։ Ժողովուրդ ջան, բոլորիս ցանկությունները, բոլորիս նպատակները իրականացնելու է պարոն Փաշինյանը, վստահաբար ասում եմ։ Պարոն Փաշինյան, շնորհավորում եմ դուխով, դու մենակ չես, ամբողջ հայ ազգը գիտակցաբար, այն մարդիկ, ովքեր որ գնահատում են խաղաղության գինը և արդարությունը, կանգնած են քո կողքին։ Միշտ կանգնելու ենք քո կողքին, քո թիկունքին, դուք, չգիտեմ, հպարտ պետք է լինեք, որ ունեք նմանատիպ թիմ, հայրենակիցներ, արդար, անկեղծ, որոնք կանգնած են քո կողքին։ Շատ շնորհակալություն եմ հայտնում, էլի եմ ասում, սիրելի հայրենակիցներ, շատ ուրախ եմ, շատ հուզված եմ, որ հաղթել ենք ու պիտի հաղթենք այն թերքան նման, այն տականքներին, ովքեր որ գումար բաժանելով, չգիտեմ ինչ անելով, ուզում էին, որ մեր խաղաղության գինը մեզանից գողանային և վաճառեին, չկարողացան ու թույլ չենք տալու ամբողջ հայ ազգով։ Բոլորիդ սիրում եմ, բոլորիդ հարգում եմ, բոլորիդ շատ լիքը, լիքը շնորհակալություն եմ հայտնում։ Էլ եմ ասում, պարոն Փաշինյան, դուխով, գիշեր ցերեկ միշտ արթուն ենք, կողքիդ կանգնած ենք, ցավդ տանեմ։ Դու այն մարդն ես, որ կարաս բոլորիս ցանկությունները, բոլորիս նպատակները իրականացնես։ Աստված բոլորիս պահապան, Աստված բոլոր հայ զինվորներին պահապան, բոլորիդ բարի ծառայություն, տղեկ ջան, սիրելի հայրենակիցներ, քույրեր, մայրեր և եղբայրներ։ Բոլորիցդ խորին շնորհակալություն եմ հայտնում, շատ ուրախ եմ, շատ հուզված եմ։ Մեծ հաղթանակ ենք նշելու բոլորս միասին ու հաղթել ենք այդ թրքանման, այդ փող բաժանողներին։ Դուխով, ժողովուրդ ջան, մնացածը մյուս դասին։ Կունենամ շատ ակտիվ եթերներ, կանդրադառնանք այն թալանչիներին, ովքեր որ ուզում էին գումարով, գումար բաժանելով մեր խաղաղությունը խլեին մեզանից։ Ես մի երկու օրից արդեն կանդրադառնամ այդ նմանատիպ կապիկներին։ Լավ եղեք, ժողովուրդ ջան, դուխով, բոլորիդ սիրում եմ, բոլորիդ հարգում ու սիրում եմ։ Շնորհավորում եմ բոլորիդ։